Հանուն Հոր Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելիներ, այսօր մեր եկեղեցու այսօրվա ճաշումդերձումից ենք կարդալու այդ հատվածը, Մարկոս ավետարան, 5-րդ գլուխ, 35-ից 43-րդ տները։ Հանուն Հոր Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Նա դեռ խոսում էր, երբ ոմանք ժողովարանի պետի տնից եկան այնտեղ և ասացին. «Աղջիկդ մեռավ, էլ ինչու ես անհանգստացնում վարդապետին»։ Եվ Հիսուս այս ամենը լսելով ժողովրդապետին ասեց. «Մի վախեցիր, այլ միայն հավատա»։ Եվ ոչ ոքի չթույլատրեց, որ իր հետ գնան, այլ միայն Պետրոսին, Հակոբոսի եղբայր Հովհաննեսին, և եկավ ժողովրդապետի տունը, ուր այնտեղ տեսավ իրարանցում լացողներ, որոնք սաստիկ լացուկոծ էին բարձրացնում։ Եվ երբ ներս մտավ, նրանց ասաց. «Ինչու եք խռովում և ողբում»։ «Աղջնակը մեռած չէ, այլ քնած է»։ Եվ նրանք ծաղրում էին նրան, բայց նա բոլորին դուրս հանեց և իր հետ վերցնելով երեխայի հորն ու մորը և նրանց, որ իր հետ էին, մտան այնտեղ, ուր երեխան պառկած էր։ Եվ երեխայի ձեռքից բռնեց ու նրան ասաց. «Տալիթա կումի», որ թարգմանվում է «աղջիկ, քեզ եմ ասում, վեր կաց»։ Եվ անմիջապես աղջիկը վեր կացավ ու քայլեց, որովհետև մոտ 12 տարեկան էր։ Եվ նրանք մեծապես զարմացան, և նա խստիվ պատվիրեց նրանց, որ ոչ ոք չիմանա այս մասին, և հրամայեց, որ ուտելիք տրվի նրան, ամեն։ Հատվածը մի շատ հետաքրքիր հատվածը, սիրելիներ, որ մենք ընթերցեցինք, շատերը ասում են, ինչ ա քրիստոնեությունը, մեզ բացատրեք, ինչ ա քրիստոնեությունը։ Եվ մի բառով, որ մենք ուզենանք ասենք, մենք կարանք ասենք, որ մեր քրիստոնեությունը պետք ա մեր կենցաղավարության մեջ արտահայտվի, մեր ապրելակերպի մեջ։ Եվ Հիսուսն էլ աշխարհի արարումից առաջ լինելով, բայց երբ որ մարմին առավ, եկավ, ծնվեց, մխրճվեց աշխարհի պատմության մեջ, մխրճվեց մեր կյանքերի մեջ, մեր կյանքի ամեն մի մանրուքներին, մեր դարդին, ցավին, մեր ամեն ինչին տեղյակ լինելով, Աստված եկավ, մեր մեջ սկսեց ապրել։ Եվ այս ավետարանական այս հատվածը, որ մենք կարդացինք, սիրելիներ, շատ հետաքրքիր տեղ ա, մենք տեսնում ենք, որ Հիսուսը անտարբեր չէր մարդկանց կարիքներին։ Այսօր ամեն մեկս էլ տարբեր կարիքներ ունենք։ Եվ առաջի հերթին մտածում եմ, որ շատերս, ովքեր որ ճանաչում են Աստծուն, այդ կարիքը տանում են նախ և առաջ Աստծուն, ասում են, «Տեր Աստված, իմ կարիք էսը, խնդրում եմ, ողորմություն արա, օգնի, ես հարցս լուծի»։ Անգամ այն մարդիկ, ովքեր չեն հավատում, շատ անգամ ասում են, «Չեմ հավատում Աստծուն», բայց չգիտես ինչ ես, նեղն են ընդգնում, ասում են, «Վայ Աստված ջան, հասի, փրկի, օգնի»։ Բանոր չէին հավատում, ոնց ես հիմա Աստծո անունը կանչում։ Ուրեմն նեղությունը մի հանգամանք ա, մի իրավիճակ ա, որ մարդու խորքերն ա թափանցում, եթե բանակ ուզեք հանգամանք, մարդու խորքերն ա թափանցում և մարդուն տափնու վրա ա անում։ Ես որ դարձի եկա, սիրելիներ, ճիշտ նեղության մեջ է, որ դարձի եկա, եթե լեյնության մեջ լինեի, դժվար թե, չգիտեմ ինչ կներ իմ վերջը, բայց Աստված հարմար գտավ, որ ես դարձի կամ նեղության ժամանակ, երբ որ ծառայում էի բանակում, ուտես լուրջ դժվարությունների մեջ հայտնվեցի, միայնակության ըտենց զգացում իմ կյանքի մեջ չեմ ունեցել։ Եվ երբ որ ես լսեցի իրա մասին, ես ուզեցի, որ Աստված գա իմ կյանքի մեջ, ես տեսա, որ իրականություն ուրիշ մի բան ա, քանց ես ապրում էի ու ճանաչում էի, ու փառք Աստծո Տերը իմ կյանքի մեջ գալով ինձ տվեց այդ ուրախությունը, ինձ տվեց այդ երջանկությունը, ու Աստծո շնորհով և ողորմությամբ խնդրում եմ, աղոթում եմ, որ մինչև իմ կյանքի մայրամուտ ինձ առաջնորդի, իմ փրկիչը լինի, իմ Տերը լինի, սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված այս կարիքներին միջամտում է։ Եվ այս միջամտությունը
մեր խելքից մտքից վեր միջամտությունը։ Երբեմն մենք հարցերի դժվարությունների հանդիպելու ժամանակ մենք մարդկորեն ենք դեպքերը լուսաբանում։ Մենք ենք դասավորում, այս դեպքից հետո սենց լինի թող, այս բանը սենց ասեմ, գնամ տուն սենց լինի, խոսամ այս մեկի հետ այսպես լինի։ Իրավիճակները երբեմն մենք ենք վերցնում մեր ձեռքը և փորձում ենք ռեկավարենք։ Բայց ինչքան էլ բնական թվա այս իրավիճակը, ինչքան էլ մտածենք, որ սա ճշմարտությունն է, սրանից այնքան չկա ոչինչ, բայց կտեսնենք քիչ հետո, որ Աստծո համար այդ տեսակ իրավիճակները լրիվ փոփոխվում են։ Կարդանք միասին նորից այս հատվածը։ Հայրոսի աղջիկա բժշկությունն էր այս հատվածը, և նա ասաց նրան. Աղջիկս, կներեք, աղջիկս, քո հավատը քեզ բժշկեց, գնա խաղաղությամբ և բժշկվիր քո տառապանքից։ Նա դեռ խոսում էր, երբ ոմանք ժողովարանի պետի տնից եկան այդտեղ և ասացին, աղջիկդ մեռավ, էլ ինչու ես անհանգստացնում վարդապետին։ Այս ժողովարանի պետը, հրեաների հավաքատեղին նաև պետ ունեին, ովքեր առաջնորդում էին, հսկում էին այդ տեղը, և որի անունը նաև Հայրոս էր, տեսնում ենք, որ սրա աղջիկն էր հիվանդ, և ինքը լսել էր Հիսուսի մասին, և եկել էր Հիսուսի մոտ, գիտեր, որ Հիսուսը մեծ բժշկումներ անում սիրելին էր, և եկել էր Հիսուսի մոտ և խնդրում էր, որ Աստված իր աղջկան բժշկություն անի։ Տեսնում ենք, որ այդ պահին, որ ինքը մոտենում է վարդապետին, իր տնից ասում է, որոշ մարդիկ եկան և ասեցին, աղջիկդ մեռավ, էլ ինչու ես անհանգստացնում վարդապետին։ Ես չեմ հավատում, որ այս մարդիկ եկեք չար կատակ են արել ժողովարանի պետի գլխին, հետո բան չկա։ Այս եկողները վստահ էին, որ իրոք աղջիկը մահացավ, սա իրականությունն էր, սիրելիներ, իրականում այդ աղջիկը մոտ մինչև 12 տարեկան աղջիկ իրական դեպք էր տեղ ունեցել, մահացել էր, ու ամեն մարդ գիտի, որ մահից ընկում էլ ոչինչ չկա, վերջ, մարդը մահացավ, այսինքն անկենդանը չի շնչում, չի շարժվում, դա կարծես թե վերջի հանգրվանը լինի այդ մարդու համար։ Եվ բոլորը այդպես էին մտածում, և եկան ու ասեցին, վարդապետին մի անհանգստացրա, որովհետև աղջիկդ մեռավ։ Այս խոսքերը լսում է նաև Հիսուսը ու պատասխանը տալիս։ Այս ամենը լսելով ժողովրդապետին ասեց, մի վախեցիր, այլ միայն հավատա։ Երբ որ մենք սիրելիներ նեղությունների, դժվարությունների, անլուծելի հանգամանքների առջև ենք կանգնում, մեր մեջ բնականից վախը առաջ գալիս։ Երբ որ մեր հարազատներից մեկն էլ է մահանում, մենք ոչ ենք ուրախանում այդ պահին, ինչ է լինում, վախ ենք, չէ՞ ապրում, տխրում ենք, անհանգստանում ենք, նեղվում ենք, սա կարծես թե մեր բնական վիճակը լինի։ Եվ Հիսուսն էլ իմանալով ճիշտ էս մարդու վիճակը, որ իրա աղջիկն է, և տեսնում ենք, որ ինչ ա լինում, Հիսուսը իրեն ասում ա, մի վախեցի, վախեցել էր ինքը, վախերի մեջ էր, արդյոք աղջիկը հետ ինչ ա լինելու, և հանկարծ լսում այդ վատ լուրը, որ քո աղջիկը մահացավ։ Հակառակ էս մեր մտքերին, հակառակ մեր լսած էս ինֆորմացիաներին, որ իրոք գիտեր, որ իր աղջիկը հիվանդ ա և մահվան մեջ ա, վաղ թե ուշ պիտի մահանա, ու հանկարծ լսում ա, մահացավ, իրա մեջ ամեն բան դադարում, ասում ա, վերջ, պաստորեն անիմաստ էր, բայց հնչում ա Աստծո խոսքը, Աստծո խոսքը հուսադրողը, մի վախեցիր, այլ միայն հավատա։ Այս հավիտենական խոսքը այսօր էլ ա սիրելիներ աշխատում, հենց այսօր մենք վախեր ունենք, մեղքի մեջ ենք մահացած մնում, չգիտեմ, մեղքերի մեջ ենք թավալ գալիս, ծանր իրավիճակների մեջ ենք, աշխատանքի տեղ կլինի, տան մեջ կլինի, առաջացած իրավիճակ կլինի, կենցաղային ինչ-որ հարցի մեջ անլուծելի պարագաներ, հա, Աստված նույնն ա սիրելիներ, մեզ ասում ա, մի վախեցի, այլ միայն հավատա։ Ես չեմ ասում, որ ես մեղքեր եմ գործում, իմ մեղքի պատճառով դժվարությունների մեջ եմ ընկնում, ես պետք է ապաշխարեմ,
Ես չեմ կարա մեղքերը շալակած վրես գնամ Աստծո առաջ ասեմ, Տեր, այո, ես հավատում եմ, ես հարցս գլուցես, Աստծո ասի տղա ջան, հլե դու քո մեղքի հարցը գլուցի։ Ուրեմն, երբ որ ես, երբ որ մենք կանգնում ենք Աստծո խոսքով ճիշտ ճանապարհին, եւ այս ճանապարհի մեջ մենք դժվարությունների, նեղությունների ենք հանդիպում, Աստված մեզ ոչ արում, մի վախեցի, շարունակի հավատալ։ Եվ ոչ ոքի չթույլատրեց, որ իրեն հետ գնան, այլ միայն Պետրոսին, Հակոբոսին եւ իր եղբայր Հովհանեսին վերցրեց։ Եվ եկավ ժողովրդապետի տուն, ու այնտեղ տեսավ իրարանցում լացողներ, որոնք սաստիկ լացուխոց էին բարձրացնում։ Այ Հիսուսի ժամանակ, երբ որ թաղում էր լինում, մարդիկ կարողանում են այդպես վարձում էին մարդիկ, որ այդպես դուդուկ էին նվագում, հատուկ բաներ էին նվագում, սրտաճմլիկ, որ մարդիկ ավելի ողբան, այդ իրավիճակը ավելի լացելու լինի, այսօր էլ նայեք, տեսեք, թաղումներ կա երբեմն, մարդիկ բերում են ինչ, որ սենց հոգեղան, սենց դուդուկի երաշցունը, որ մարդը դարդերը հիշի, ավելի ողբա լացի, սենց լացասնող բաներ, եւ այդ ժամանակ նաեւ մարդիկ էին բերում, որ լաց են, ողբա, փողով գալիս էին, լացում են։ Այսպես իրավիճակ էր։ Եվ Հիսուսը, երբ որ գալիս այս մարդուտունը, տեսնում է այդ իրավիճակը։ Լաց, ողբ, կոծ, այսինքն անհույս վիճակ։ Ինչքան է լինում մեր կյանքում, որ մենք ենք այս անհույս վիճակի մեջ լինում։ Թվում է, թե հույսի, լույսի նշուլ չի երևում մեր կյանքում։ Ինչի մեջ որ մնացել ենք, ինչ ճանապարհին որ կանգնել ենք, թվում է, թե ինչ որ լուծում չկա, վերջ, սա վերջն է, սա մահն է։ Բայց տեսնում ենք, որ հետաքրքիր բան անում Հիսուսը։ Եվ երբ ներս մտավ, նրանց ասեց, ինչու եք խռովում և ողբում, աղջիկը մեռած չէ, այլ քնած է։ Երբ որ ես այդ արհուսության մեջ եմ, դժվարությունների մեջ եմ, լաց, ողբ, կոծ, Աստված ինձ ասում է, որ ես չկորցնեմ իմ հույսը, վստահեմ իրեն, հավատամ իրեն։ Եվ Հիսուսը այդ իրավիճակի մեջ մի լուծում է ասում, որ մեր ներքից մտքից վերա։ Մենք երբ որ նեղության մեջ ենք, ասում ենք վերջ, այս հարցին լուծում չկա, վերջ, բայց Աստված ասում է լուծում կա։ Ասում է աղջիկը մեռած չի, մենք մտածում ենք մեռա, վերջ, մահն է։ Աստված ասում է աղջիկը մեռած չի, քնած է։ Մարդկորեն, երբ որ մենք հայտնվում ենք նեղությունների մեջ, այո, մարդկորեն մենք մեռած բաներ ենք տեսնում, հույս չկա, լուծում չկա։ Բայց մեր անլուծելի իրավիճակը Աստծո աչքի առջև լուծումներ ունի։ Եթե ես խոնարհվեմ, եթե ես Աստծուն ապավինեմ, եթե նեղությունը խփում ա մեզ, եթե նեղությունը հարվածում ա մեզ, սիրելիներ, բոլոր փաստերն էլ մեր դեմ դուրս գան, իրավիճակը տանում ա դրան, որ դժվար ա, երբ որ Աստված ա միջամտում, ամեն փաստ, ամեն դժվարություն իջի կա դառնում, սիրելիներ։ Տեսնում ենք, որ Հիսուսի պատասխանից հետո ասում է, և նրանք ծաղր էին անում նրան։ Ինչքան է լինում, որ անտրամաբանական բաներ է լինում, մենք ասում ենք, ոնց կարա այս հարցը սենց լուծվի, անհնար է, չի կարա այս բանը լինի։ Մենք մոռանում ենք, որ Աստծո համար անհնար ոչինչ չկա, մեր համար է դա հնարավոր չի, մեր մարդկանցս համար է, որ մենք լուծում չունենք։ Հարցեր կա մեր կյանքում, որ այդ լուծումները երկնքում ա թաքնված։ Մենք աղոթքով պետք ա խնդրենք, և Աստված այդ գաղտնիքները բացի, ցույց տամեզ։ Աստծո մոտ ա, Աստծո ձեռքերի մեջ ա այդ հարցի պատասխանը։ Եվ տեսնում ենք, որ այս մարդիկ, որ ծաղրում էին Հիսուսին, մտածելով, որ չի հասկանում, որ մարդը մեռել ա, ինչ ա եկի ասում, մեռած չի, քնած ա, բայց Աստծո համար այդ աղջիկը քնած էր։ Այսօր մեր եկեղեցին Քրիստոսով մահացածներին ինչ ասում, ննջեցյալ, ասում է, Քրիստոս ննջեցյալներին, հա, քնածներին, որովհետև գալու է շուտով մեր Տերը, և բոլոր Քրիստոսով ննջածներին մեռերներից հարություն առնել է տալու։ Եվ Թեսաղոնիկեցիների ուղերձի մեջ ա, չէ, հիշում եք, ասում ա, մենք, որ ողջ ենք, մահացածներից առաջ պիտի չանցնենք, ասում ա, նախ մահացածները, գերեզմանները պիտի քանդվեն, բացվեն, հա, իրանք պետք ա նախ հարություն առնեն, հետո ասում ա, մենք, որ ողջ ենք մնացել, աչքի ակնթարթի պես մենք էլ պիտի վերափոխվենք, ամպերով բարձրանանք Տիրոջ առջև։
Ուրեմն ի՞նչ մեծ ու զարհուրելի հարություն է լինելու այդ օրը զարմանալի այն մարդկանց համար, ովքեր տարիներով Աստծուն կմերժեն, Աստծո խոսքին հակառակ կյանքով կապրեն, եւ այդ մարդիկ վերջի ժամանակները կտեսնեն, բայց շատ շատերի համար ուշ է լինելու։ Եվ նրանք ծաղրում էին նրան, բայց նա բոլորին դուրս հանեց եւ իր հետ վերցրելով երեխայի հորն ու մորը եւ նրանց ու իր հետ էին, ով իր հետ էին, մտավ այնտեղ, ուր երեխան պառկած էր, եւ երեխայի ձեռքից բռնեց ու նրան ասաց. Տալիթա կումի, որ թարգմանվում է, աղջիկ, քեզ եմ ասում, վեր կաց։ Եվ անմիջապես աղջիկը վեր կացավ ու քայլեց, որովհետև մոտ 12 տարեկան էր, եւ նրանք մեծապես զարմացան, հրաշք տեղի ունեցավ։ Իրականում, որ մինչև էդ էս հայրոսը, էս աղջկա ծնողները միշտ իրանց կյանքում տեսել էին, մարդը մահացել է ու վերջ։ Հանկարծ իրանց աչքի առջև տեսնում են իրանց երեխան, որ մահացել է ու Հիսուսը իրան հարություն առնել է տալիս։ Ով զարմանք, ապշում են, զարմանում են, ոնց կարա սենց բան լինի, մարդու խելքից տրամաբանությունից վեր մի բան։ Մեզ շատ հաճախ հարց են տալի, ասում են, ինչ գիտեք, որ երեխուն մկրտում եք փոքր տարիքից, ինչի եք կնքում երեխային փոքր տարիքից, այդ երեխեն այդ ինչ հավատ ունի, որ դուք իրան տանում մկրտում եք, չէ որ գրածը, ով որ հավատա ու մկրտվի պիտի փրկվի, բայց երեխեն ինչ հավատ ունի, որ դուք իրան մկրտում եք։ Հարցը մենք միշտ ասում ենք, այս 12 տարեկան աղջիկը բա ինչ հավատ ուներ, հավատումից պահանջեց Աստված իր ծնողից։ Հայրոսին էր ասում, միայն դու հավատա, մի լսի այդ ինֆորմացիան, մի լսի այդ լուրերին, մի վախեցի, մի խռովի, միայն հավատա։ Նույն ձևով էլ մկրտությունը, սիրելիներ, մկրտության էս մանուկներին մկրտելու մյուս տեսանկյունն էլ սա է, որ Աստված այդ հավատը պահանջում է ծնողից, մեր երեխաներին մենք հավատով տանում եւ ընծայում ենք Աստծուն, տանում ենք եւ Սուրբ Երրորդության անունով իրանք մկրտվում են, դառնում են Աստծո եկեղեցու անդամ, Աստծո զավակներ։ Այս հավատքով պետք է լինի, եթե հավատքով չենք անում, անիմաստ է դառնում։ Տեսեք, ուրեմն Հիսուսը շատ տեղեր հավատքը ոչ թե երեխայից է պահանջում, այլ ումից, ծնողից, ծնողի հավատքով է բժշկություն անում։ Տեղեր էլ կա, տեսնում եք, այդ մարդուն են ասում, հավատում ես, ասում է, թող քո հավատի չափով լինի, ուրեմն պետք չի հակադրել, պետք չի այս բաները ասել, որ չի կար, անհնար է, այդպես ոնց կլինի, Աստված առնում է սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ պատվիրում է, խիստ պատվիրում է, որ ոչ մեկի չասեն այս բանը։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ ցանկացած բնական իրավիճակ, եթե տանում է ծանր, ծանր տեղեր, անտրամաբանական տեղեր, մենք տեսնում ենք, որ երբ որ այդ անտրամաբանական տեղերը Աստված է գործում, մեծ հրաշքներ է կատարվում։ Ուրեմն երբ որ ես նեղության մեջ եմ, դժվարության մեջ եմ, մտածում եմ, ելք չկա, լուծում չկա այս հարցերի մեջ, Աստված ինձ մի խոսք ասում, մի վախեցիր, միայն շարունակի հավատա։ Ուրեմն նեղության ժամանակ վախերը մեզ շատ-շատ են պատում, սիրելիներ, դժվարությունների ժամանակ տարբեր տեսակի վախեր են մեր մեջ առաջանում, բայց Աստված ոչ անում մեզ, որ մենք այս վախերը հաղթարենք, մենք վստահենք Աստծո խոսքին, ասում է, հավատացեք, հավատացեք, վստահեք ինձ, եւ շատ մեծ փոփոխություններ եք տեսնել։ Եվ տեսնում եք այս 12 տարեկան աղջիկը ոնց է մեռելներից հարություն առնում, Աստված ոնց է իրեն հարություն տալիս, սիրելիներ։ Այսօր էլ մենք ենք, որպես քրիստոնյաներ, մենք էլ կարիք ունենք Աստծո խոսքը լսելու, որ մեր մեռած վիճակներից հարություն առնենք, սիրելիներ։ Մենք էլ այսօր կարիք ունենք, որ մեր եկեղեցու մեջ լինելով մենք կարողանանք առաքյալների, Հիսուսից ստացած այս բարի լուրը, ավետարանը, որ առաքյալները պահեցին, բերեցին եկեղեցու միջոցով, տվեցին մեզ, մենք էլ սրա կարիք ունենք, սիրելիներ, որ մնալով այս ծիրի մեջ, մնալով այս վարդապետության դավանանքի մեջ, այդ խոսքով կյանք ունենանք, այդ խոսքով կարողանանք կենթանանալ, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ բոլորիս, որ մենք հիշենք, որ մեր կյանքի մեջ
հանկարծահաս նեղություններ են լինելու, դժվարություններ են լինելու, այսօր նաև ամեն մեկս մեր ընտանիքների մեջ կամ ընտանիքներից դուրս տարբեր խնդիրներ ունենք, տարբեր անլուծելի հարցեր ունենք, եւ այս իրավիճակներում մենք սկսում ենք նեղվել, սկսում ենք մեր միտքը կարծես թե ուրիշ տեղ սավառնել, բայց Աստված մեզ խոչ է անում, որ մենք վստահենք իրեն, մենք հավատանք իրեն։ Տարիներ առաջ էր, մեկի հետ խոսում էի, ընկերներիցս մեկն էր, ասեց, Լևոն, ես էլ չեմ ուզում ճիշտ ապրեմ, ասում եմ ինչ ա եղել, ասում ա չէ, ես էլ պտի դառնամ այս մարդկանց նման, ասում եմ ինչ ա եղել, ախպեր ջան, ինչի, ասում ա ես հույսս կորցրել եմ արդեն, այս աշխարի մեջ լավ բաները չի անցնում, դու որ մաքուր ես ապրում, մտածում են դու հարիֆ ես ու ուրիշ ձև են քեզ նայում, ասի երբեք քո կյանքը չփոխես ինչ որ մեկի ասելու պատճառով, մարդը պետք ա մաքուր ապրի Աստծո առաջ, կողքը ըտենց մարդիկ կլինեն, չեն լինի, դու պետք ա ապրես Աստծո համար։ Այսօր 21-րդ դար 2017 թվական, ի՞նչ է կարծում, ինչի ա կարևոր ավելի մաքուր ապրելը, սիրելիներ, գիտեք, որովհետև նախ եւ առաջ Աստված է ասում, որ այս վերջի ժամանակների մեջ, ասում ովքեր պղծվում են, թող ավելի պղծվեն, ովքեր մաքրվում են, թող ավելի մաքրվեն, սրբանան։ Ուրեմն նախ սա Աստծո կոչն ա, որ մենք ամեն մեկս մեր կյանքերին հետևենք, սիրելիներ, եւ հիշենք, որ այս մաքրությունը միայն մեզ ա օգուտ լինելու, երբ որ մենք ձգտում ենք մաքուր կյանքով ապրել, որը ավետարանի խոսքն ա, որ Աստված կոչ ա արել մեզ, որ մենք Քրիստոսի ավետարանը մեր կենցաղից ներս ընդունենք, ապրենք այս խոսքը ճշմարտությամբ, մենք դրա պատճառով միայն օգուտներ ենք ստանալու։ Երբեք անաստվածությունը մարդուն օգուտ չի տվել, ամեն անաստված մարդն էլ իր մեջից բարի բաներ դիտի ու իր երեխու համար ուզում ա բարի բան անի, որտեղից էս բանը քեզ։ Ամեն ագրեսիվ չար մարդկանց եմ ճանաչում, որ իրանց երեխեքի համար դրախտային միջավայր են ստեղծում։ Լավ, բա ինչի ես դու ուտես դաժան արունախում, բայց քո երեխեքին բարիք ես անում, որտեղից էս բանը քեզ։ Ուրեմն ամեն մարդու մեջ Աստված դրել է այս բարին, մենք լավ գիտենք բարին որն ա, չարը որն ա, բարին Աստծուն լսելն ա, չարը մեղքի մեջ չմնալն ա, մենք չպիտի մնանք մեղքի մեջ, չպիտի հարատևենք մեղքի մեջ, այլ պետք ա Աստծո խոսքը լսելով մեր կյանքերի մեջ օգտագործենք, եւ հենց այս խոսքն ա մեզ ազատություն տալի, եւ այս խոսքն ա օգնում, որ մեր կյանքի մեջ մենք նեղություն կունենանք, թե ուրախություն մենք մեզ չկորցնենք, վստահենք այդ խոսքին, հենվենք այդ խոսքին, եւ կտեսնենք ինչ մեծ օրհնություն կլինի մեր կյանքի մեջ, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, որ մենք Աստծո հավիտենական խոսքը չանտեսենք, սիրելիներ։ Սա Աստծո հավիտենական խոսքն ա, որովհետև գրված ա, Հիսուսը նույն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Եթե Հիսուսը հայրոսին ա ասում, դու նեղություն ունես, կյանքիդ մեջ պրոբլեմ ունես, գիտեմ աղջիկդ հիվանդ ա, եւ հենց նոր դու լսեցին, որ ասեցին քո աղջիկը մահացավ, էլ Հիսուսին մի ձանձրացրա, Հիսուսը հենց այդ պահին ա ասում, մի վախեցին, միայն թե հավատա։ Ուրեմն հենց նեղությունների մեջ ենք, այս խոսքը թող մեր մեջ Աստված հիշացնի, մի վախեցին, միայն հավատա։ Այս վերջերս ճիշտ այս խոսքեր իմ կյանքի մեջ մեծ օգնություն եղան։ Մի իրավիճակում էի հայտնվել, որ շատ-շատ էի նեղված, շատ-շատ էի նեղվում, եւ հանկարծ այս խոսքերը իմ աչքի առջև եկան, եւ այնպիսի մի հուսադրող, այնպիսի մի հույս արթնացավ իմ մեջ, որ ես մտածում եմ, լավ, ինչի է այսպես։ Իրոք, այս աշխարհում մարդը ոչ մեկի պետ չի, սիրելիներ, մենակ Աստուն ենք մենք պետք։ Ում վրա որ համարում ես ունենում, տեսնում ես քո ամենամտերիմը, ամենասիրելիմը էակը քեզ դավաճանում ա, քեզ լքում ա, քեզ ցավացնում ա, ինչի այսպես, որովհետև մենք Աստուն ենք թողնում, մենք փոխանակ ամեն բան նայենք Աստուն, ամեն բան նախ պատիվը տանք Աստուն, հետո մնացած բաներին մենք լրիվ փոխել ենք։ Սա էլ պատմեմ ու վերջացնեմ, մի քանի օր առաջ գնացել է այգի մարզվելու, եւ մի երիտասարդ տղա էր, ուրեմն մարզվում էր հատուկ յոգայով եւ շնչառական վարժություններով, երբ որ մոտեցա, զրուցեցի, բա ասես դու էլ կարաս միանաս իմ հետ ամես, ասի շնորհակալ եմ, ես կնայեմ, վերջացրեց իր մարզումը, մոտեցան, զրուցեցին, դու ինչ ես պարապում, դու ինչ ես անում, կիսվեցին,
Ասացի ո՞նց է, որ դու ես ճանապարհն ես ընտրել, ինչի ես ես ճանապարհով գնում։ Ասաց ես ներդաշնակությունն լավ եմ զգում եւ այլն։ Ու երբ որ երկու բար զրուցեցի իր հետ, ասաց գիտես երկու անգամ ամուսնացած բաժանված եմ։ Ասացի կներես մի հարց ամ էլ իմ գործը չի։ Ո՞նց է ասի, որ առաջի անգամ ամուսնացել ես, խնդիր ա եղել, չեմ էլ ուզում իմանամ ինչ, ուղղակի դու քո մեջ անհրադարձ չես անում, որ հա երկրորդ անգամ ինչի եղավ այդ նույնը։ Ինչ հույս ունես, որ երրորդ անգամ չի լինի։ Եվ մտածեցի, որ շատ անգամ մարդիկ, երբ որ Աստծո հավիտենական խոսքը ճիշտ արժեքները ոտնահարում են, իրանց իմացած ձևերով են իրանց կյանքը կառուցում, այս մարդիկ, երբ որ հանդիպում ընկնում են այս նեղությունների մեջ, ամեն մարդ առանձնանում և իր կյանքը լցնում է ինչ-որ բաներով։ Բայց մեր համար առաջնային ու կարևորը պետք է լինի հավիտենական Աստծո խոսքին հետևել, սիրելիներ։ Ընտանիքով ա ստեղծել Աստված։ Քանի որ Աստված ա ստեղծել առաջին ընտանիքը, այդ ընտանիքը կառավարելու, ղեկավարելու օրենսգիրք ա տվել Աստվածաշունչը։ Ասում ա, թող զույգերը ես եմ իրանց միացնում, թողեց զույգեր իմ խոսքով իրար միացած մնան, թողեց զույգեր իմ խոսքով իրանց կյանքերը շտկեն, ուղեն, իրանց ընտանիքի մեջ առաջացած հարցերը թող իմ խոսքի առաջ բերեն, իմ առաջ բերեն և լուծում տան։ Ուրեմն կարևոր է, սա մենք միշտ հիշենք, որ եթե մեր ընտանիքներում խնդիրներ կա, հարցեր կա, ես մոտենամ Աստծուն, որովհետև Աստված ինձ ասում է, մի վախեցի, մենակ թե հավատա։ Անլուծելի հարցեր, ինչ է լինի, տիրոջ մոտ ամեն հարցերը լուծվում։ Առաքյալը ասում է, շատից քիչը գիտեմ, բայց երբ որ Տերը հայտնվի, ամեն բան պարզ ու հստակ կլինելու մեր կյանքի մեջ։ Տերը թող օրհնի ամենքի, զորացնի այս ժամանակների մեջ, այս նեղությունների մեջ, եկեք մենք չնայենք այդ դժվարություններին, մենք կարչենք Աստծո խոսքին, վստահենք Աստծո ասածներին։ Եվ այդ վստահությունն է, որ մեր մեջ այս հավատը առաջացնի, եւ հենց այդ հավատքն է, որ մեզ կյանք ա տալու եւ պահելու է նեղությունների ժամանակ։ Տեր օրհնի, զորացնի իր անվան ու հարքի համար։ Ամեն։